Իմիջիայլոց մեջբերումներին տալիս ենք իմիջիայլոց արձագանք։ Մարդը ասում է, դե լավ, դե, քեզնից էլ են շատ բողոքում, բայց լավ, այդ մասին չենք խոսում, ասա։ Իմիջիայլոց ասեց, իբր մեզ ճնշելու համար, շատ լավ, թող ինքը իրան տենց լավ զգա, թե իբր մեզ ճնշեց։ Ես չեմ պատրաստվում թեման թողնել, ընկնել իր իմիջիայլոց օդի մեջ ասած խոսքի դեմ։ Այստեղ թեման ենք քննարկելու, ինքը շատ բան կարող է ասել։ Բարկացած մարդիկ կամ մանիպուլյատորները ասելու բան չեն ունենում, դե չգիտի ինչ ասել, փաստեր չունի։ Գոնե մտածում է կամ չի մտածում, ենթագիտակցորեն քեզ հունից անի, որ դու վեճ սկսես, որ հետո ասի քո հետ խոսել չի լինում։ Ինքը չի ասում, թե հենց նոր ինքը օդի մեջ քեզ վիրավորեց անցավ։ Հա, բայց դու խայծ էլ որ մի տուր։ Շատ լավ։ Հա, հա, շատերն են իմ մասին խոսում, արի սարց խոսել, խոսեն, վերջացնեն, որ դուք այդտեղ լռեք, ձեր ոնց որ պագոնները չի ընկնի, ոչ մի վատ բան չի լինի։ Իմիջիայլոց խոսացող մարդու վերանից լսած խոսքը ինչ պիտի անես։ Ոչ մի բան։ Այնպես որ օդում ասված խոսքը կամ հստակեցնում են, գնում բանակցային սեղանին այդ խոսքը քննարկում, կամ այդպես օդի մեջ թողնում։ Հա, հա, ասա։ Դու էլ ես մոռացկոտ, շատ բաներ կա, դու էլ չես հիշում, հա, շատ բաներ կա, ես էլ չեմ հիշում։ Քենեդի սպանությունը չեմ հիշում, Ամերիկայի 60-րդ նախագահն չեմ հիշում, շատ բաներ կա, չեմ հիշում։ Լավ, արի այս հարցը քննարկենք, անցնենք առաջ։ Եթե ես ենթարկվեմ իմ սադրանքներին, մեր հարցը չի լուծվի։